Ողջույն, եթերում հաջողության բանաձևն է։ Ֆիզիկան յուրաքանչյուր հասարակության զարգացման եւ գիտատեխնիկական առաջընթացի կարևոր օղակ է։ Մասնագիտական ինչպիսի գործունեություն էլ որ մարդ ծավալի, ֆիզիկան օգնում է ոչ միայն լուծելու առօրյա խնդիրները, այլև հասկանալու բնության երևույթները։ Մնացեք մեզ հետ միասին բացահայտելու ֆիզիկայի զարմանահրաշ աշխարհը։ Ֆիզիկան ուսումնասիրում է տիեզերքում գործող հիմնական ուժերն ու օրենքները, բացատրում նյութի և էներգիայի հատկությունները, հետազոտում ատոմի մեջ գտնվող մանրագույն մասնիկներից մինչև մեր տիեզերքի առաջացման հետ կապված երևույթները։ Ֆիզիկոսները զբաղվում են գրեթե մինչև բացարձակ զրո աստիճանի սառը և աստղի միջուկի ջերմաստիճանի գերտակ նյութերում տեղի ունեցող երևույթներով։ Ուսումնասիրում են, թե ինչպես են շարժվում էլեկտրոնները, փոսում հեղուկները, ինչպես է էներգիան փոխակերպվում մի տեսակից մյուսի։ Ֆիզիկայի խնդիրը բնության ընդհանուր օրենքները բացահայտելն է, դրանց միջոցով բնության մեջ տեղի ունեցող երևույթները բացատրելն ու մարդկությանը ծառայեցնելը։ Մեծ է ֆիզիկայի ազդեցությունը հասարակության արտադրական ուժերի զարգացման վրա։ Ժամանակակից տեխնիկայի մի շարք բնագավառներ, օրինակ էլեկտրոնիկա, ավտոմատիկա, միջուկային տեխնիկա, հրթիռաշինություն, ռադիոտեխնիկա, ավտոմոբիլաշինություն և այլն, այնքան սերտորեն են կապված ֆիզիկային, որ կարելի է ասել հանդիսանում են նրա մի մասը։ Հասարակության առջև ծառացած մի շարք հիմնախնդիրների լուծման համար չափազանց կարևոր է ֆիզիկա ուսումնական առարկայի արդյունավետ ուսուցումը միջնակարգ հանրակրթական դպրոցում, որն անհնար է առանց ֆիզիկայի պատմական նյութերի օգտագործման։ Ֆիզիկայի ուսուցման գործընթացում պատմական նյութերը կարելի է օգտագործել և որպես գիտելիքների աղբյուր, և որպես ուսումնական մեթոդ, և որպես սովորական իմացական հետաքրքրությունների զարգացման միջոց։ Ֆիզիկայի զարգացումն ընդնանում է երեք հիմնական՝ տիեզերքի, միկրոաշխարհի գաղտնիքների բացահայտման, դրանց միջև կապի հաստատման և ֆիզիկայի արդեն կազմավորված բաժիններում նոր երևույթների հայտնագործման ուղղություններով։ Ֆիզիկայի մասին կխոսենք ֆիզիկա-մաթեմատիկական գիտությունների դոկտոր, մանկավարժական համալսարանի ֆիզիկայի և նրա դասավանդման մեթոդիկայի ամբիոնի պրոֆեսոր Արթուր Իշխանյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ֆիզիկա-մաթեմատիկական գիտությունների դոկտոր Արթուր Իշխանյանը 2011 թվականից մանկավարժական համալսարանի ֆիզիկայի և նրա դասավանդման մեթոդիկայի ամբիոնի պրոֆեսոր է։ 1989-91 թվականներին աշխատել է Գիտությունների ազգային ակադեմիայի ֆիզիկական հետազոտությունների ինստիտուտում որպես գիտաշխատող, ապա որպես ավագ գիտաշխատող։ 1991-ից 2007 թվականներին եղել է ակադեմիայի ճարտարագիտական կենտրոնի ատոմական օպտիկայի խմբի ղեկավար։ 2007 թվականից ղեկավարում է ֆիզիկական հետազոտությունների ինստիտուտի նյութական ալիքների ֆիզիկայի լաբորատորիան։ Արթուր Իշխանյանը 2006 թվականից Գիտությունների ազգային ակադեմիայի թղթակից անդամ է։ Ղարաբաղյան պատերազմի տարիներին զբաղվել է զենքի նախագծմամբ և արտադրությամբ։ Արթուր Իշխանյանը դասավանդում է աշխարհի ամենահայտնի համալսարաններում, ստացել է միջազգային բազում պարգևներ և մրցանակներ։ 2016 թվականին քվանտային երկմակարդակ խնդրի անալիտիկ մոդելներ գիտական հոդվածների շարքի համար արժանացել է Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակի, 80-ից ավել գիտական հրապարակումների հեղինակ է։ Պարոն Իշխանյան, ֆիզիկան համարվում է գիտություն կյանքի մասին, իսկ ընդհանուր այն ինչ է իրենից ներկայացնում և ինչ է ուսումնասիրում։ Եկեք չշգրտենք, ֆիզիկան գիտություն է բնության վերաբերյալ, ֆիզոս բառը նշանակում է բնություն, հետևաբար դա այն ամենի մասին է, ինչը կա բնության մեջ, իսկ բնության, մենք ևս բնության մաս ենք, բնության մաս է հասարակությունը և ընդհանրապես աստղերը, տեզերքը, ամեն ինչը։ Այդ առումով լայն իմաստով ֆիզիկան իր մեջ ներառում է գիտություն ամեն ինչի մասին։ Նույնիսկ հասարակական գիտությունները կարելի է վերջո դիտել որպես մաս ֆիզիկայի։ Անշուշտ դա լայն իմաստով և փիլիսոփայական իմաստով։ Ավելի նեղ իմաստով ֆիզիկան գիտություն է բնության բնական երևույթների մեջ եղած օրինաչափությունների վերաբերյալ։ Դա մարմինների շարժումն է, մարմինների փոխազդեցությունն է, պետք է ասել, որ աշխարհը բաղկացած է և նյութական, և աննյութեղեն, ուրեմն մատերիայից և այդ աննյութեղենին ևս վերաբերում է ֆիզիկան, այնպես որ ֆիզիկան լայն առումով գիտություն է ամեն ինչի վերաբերյալ։ Պարոն Իշխանյան, ինչով են զբաղվում ֆիզիկոսները, նրանց աշխատանքային գործունեության շրջանակը լայն է թե նեղ։ Անշուշտ շատ լայն է, ընդհանրապես ֆիզիկոսներն զբաղվում են այն ամենով, ինչ տեղի է ունենում բնության մեջ, և եթե մենք անդրադարձ անենք ֆիզիկայի պատմությանը, մենք կարող ենք տեսնել, որ
Fizican սկզբնավորվեց վերածնունդի վերջում, սկզբնապես այն իրենից ներկայացնում էր գիտություն մարմինների մեխանիկական շարժման վերաբերյալ, այդտեղ Գալիլեո Գալիլեյը և Նյուտոնը խաղացին էական դեր այդ դրա զարգացման, դրան հետևեց ջերմադինամիկան, այսինքն ջերմության տարածման երևույթների ուսումնասիրումը, ապա դրան հաջորդեց էլեկտրամագնիսականությունը, որի արդյունքն է այս էլեկտրական լույսը, մեր շրջապատի բոլոր էլեկտրական սարքավորումները եւ այլն, այդ ամենը եւս ֆիզիկոսների շնորհիվ ֆիզիկան առանձնահատուկ բուրըն զարգացում ունեցավ 20-րդ դարում։ Մշտապես ասվում է, որ 20-րդ դարը կարելի է դիտել որպես ֆիզիկայի տրիումֆի դարաշրջան։ Դա սկզբնապես դա քվանտային մեխանիկայի ստեղծումներ 19-րդ դարի վերջին եւ 20-րդ դարի առաջին տասնամյակներին, ապա հարաբերականության տեսությունը, դրան հաջորդեց զուգահեռ ատոմիստական տեսությունը, այսինքն նյութի ատոմային կառուցվածքի վերաբերյալ տեսությունը, որը բացատրեց օրինակ քիմիայի Մենդելեևի պարբերական առուսակը, քիմիական տարերը, պրոցեսները, շարունակվեց միջուկային ֆիզիկայով, որի արդյունքն է ատոմակայանը, ատոմային զենքը, եղա լազերային ֆիզիկան, որի արդյունքում բազմաթիվ սարքեր են նախագծված եւ ստեղծված, ապա տեզերքի նվաճման հետ կապված գործունեությունը, հրթիռաշինությունը եւ այլն, ինքնաթիռների եւ այլ թռչող ապարատների ստեղծումը, տեզերանավերի ստեղծումը, կիսահաղորդչային ֆիզիկան, որի արդյունքում ստեղծվեց այն տարրերի բազան, որի վրա այժմ գործում են բոլոր մեր համակարգիչները, հետո հաջորդեց ինտերնետի արարումը եւ այլն եւ այլն։ Այսպիսով, եթե մենք ուղղակի թվարկենք ֆիզիկայի պատմության ընթացքում, ապա մենք կարող ենք տեսնել, որ տեխնոլոգիական պրոցեսում, արմատական տեխնոլոգիական զարգացման մեջ արմատական դեր խաղաց հենց ֆիզիկան։ Ոչ միայն ֆիզիկան, անշուշտ քիմիան եւ այլն, բայց պետք է ասել, որ քիմիան փաստացի ժամանակին բաժանվեց հենց ֆիզիկայից որպես միջուղ։ Այսօր ֆիզիկան լայն ներկայություն ունի կենսաբանության մեջ, կենսաֆիզիկա ձևով։ Ես հիշեցնեմ, որ աստղագիտության մեջ եւս կամաց-կամաց առաջնային դարձավ աստղաֆիզիկան, Վիկտոր Ամբարձումյանը հենց աստղաֆիզիկոս էր, ոչ թե աստղագետ եւ այլն։ Այսինքն թվարկումը, զուտ թվարկումը կզբաղեցնի շատ երկար ժամանակ։ Կես կարող եմ եւս մեկ օրինակ ասել, դա ռենտգենյան ճառագայթումը, որի միջոցով բազմաթիվ սարքեր կան նկարահանող ներքին օրգանների եւ այլն։ Մի խոսքով, ֆիզիկան ամենուր է մեր շրջապատում, ֆիզիկան համընդհանուր այսպես ներկայություն ունի մեր կյանքում ամենուր։ Պարոն Իշխանյան, բազում գիտություններ նշեցիք, թե քիմիա, թե կենսաբանություն, մաթեմատիկայի հետ կապ ունի ֆիզիկան, իսկ մանկավարժության հետ ֆիզիկայի ընդհանուր կապը ո՞րն է, որովհետև դուք նաև դասավանդում եք միամբյոնում, որտեղ ուսանողները երկրորդ որակավորում ստանում են մանկավարժի մասնագիտություն։ Պատկերավոր կարելի է ասել, որ օրինակ միջնակարգ կրթության գլխավոր նպատակներից մեկը, եթե ոչ գլխավորը, հանդիսանում է հենց ֆիզիկոսների դաստիրակումը, որպես երկրի զարգացման, երկրի կենսագործունեության համար առավել կարևոր մասնագիտություններից մեկը։ Ֆիզիկայի դասավանդումը դպրոցում ըստիս հանդիսանում է կարևորագույն բաղադրիչ կրթված հասարակություն ունենալու համար, որովհետև ֆիզիկոսների ներկայությունը, ֆիզիկայի գիտելիքների առկայությունը մարդկանց մոտ փոխում է նրանց աշխարհայացքը, բարձրացնում է ընդհանուր տեսլականի մակարդակը, բարձրացնում է գիտակցությունը եւ ի վերջո կրթված հասարակությունը եւ գիտելիքի վրա հենված տնտեսությունը հանդիսանում են մեր պետության եւ աշխարհի բոլոր պետությունների առաջնահերթություններից մեկը եւ այդտեղ որոշիչ դեր խաղացող
բաղադրիչներից մեկը դա ֆիզիկայի դասավանդումն է միջնակարգ դպրոցում։ Պարոն Իշխանյան, նշեցիք, որ 20-րդ դարը ֆիզիկայի զարգացման ամենավառ փուլերից մեկն էր։ 21-րդ դարում ֆիզիկայի զարգացումը ինչ ուղղությամբ է գնում։ Շատ բազմազան ուղղություններ։ Այսօր զարգանում են ֆիզիկայի բոլոր ուղղությունները շատ ուժեղ ձևով, մասնավորապես օրինակ լազերային ֆիզիկան ունի բուրան զարգացում, ստեղծվում են նոր համակարգեր, նոր սարքեր, բազմաթիվ են այդ սարքերը, մասնավորապես քվանտային մեխանիկան օրինակ մեծ դեր է խաղում այսօր այլընտրանքային էներգիայի, արևային էներգիայի օրինակի համար համապատասխան պանելների ստեղծման գործում եւ ընդհանրապես ամենուր։ Ես կարող եմ մեկ օրինակ բերել, ֆիզիկան շատ լայն է եւ ֆիզիկական կրթությունը անշուշտ մարդուն տալիս է մեծ հնարավորություններ տարբեր ոլորտներում ինքնադրսևորվելու եւ հաջողությամբ գործելու համար։ Մենք գիտենք օրինակ, որ IT ոլորտը Հայաստանում եւ ընդհանրապես աշխարհում մեծամասամբ համալրվել է հենց ֆիզիկա-մաթեմատիկական բնագիտական ոլորտի ուսանողների կողմից, իսկ այդ ոլորտը մենք հասկանում ենք շատ մեծ դեր ունի 21-րդ դարում։ Ռոբոտաշինությունը եւ այլն, այդ բոլոր բաները խստագույնս կապված են անշուշտ ֆիզիկայի հետ։ Ես կարող եմ այսպեսի մեկ օրինակ բերել, կապված մեր այսօրվա իրականության հետ, այն բարդ դարաշրջանի հետ, ժամանակաշրջանի հետ, որ մենք ապրում ենք, կապված այս վիրուսի տարածման հետ։ Գոյություն ունեն մոդելավորման, վիրուսի մոդելավորման բազմազան կուտակված գիտելիք, եւ օրինակ այդտեղ կան մոդելավորման շատ տարբեր եղանակներ, եւ օրինակ այդ եղանակներից մեկի հետ առնչություն ունեն ֆիզիկոսները շատ վաղուց, դա այսպես կոչված դիսկրետ դիֆուզիոն, ուրեմն հավասարումն է դիֆուզիայի, եւ մասնավորապես օրինակ մեր խումբը այսօր արդեն նախապատրաստական աշխատանքն արել է այդ ուղությամբ լրջագույն բարձր մակարդակի գիտական գործունեություն ծավալելու համար։ Տիպիկ օրինակ այն բանի, որ ֆիզիկայի ընդհանուր գիտելիքը հնարավորություն է տալիս գործելու շատ տարբեր ուղություններում։ Այսօր առաջնային դերը խաղում օրինակ կենսաֆիզիկան, կենսաբանության մեջ, մի խոսքով շատ են այն ուղությունները, որոնցով զարգանում է ֆիզիկան, միջուկային եւ տարական մասնիկների ֆիզիկան լայն զարգացում ունի, եւ այդպես շարունակ։ Պարոն Իշխանյան, ձեր սերը ֆիզիկայի հանդեպ ինչպես առաջացավ, ինչու որոշեցիք դառնալ ֆիզիկոս։ Եղավ առաջին հերթին իմ ընտանիքի, մեր ընտանիքի, այն ընտանիքի, որտեղ ես ծնվել եմ, այդ ընտանիքում տիրող մթնոլորտի արդյունքում։ Հայրս այդ ոլորտի մասնագետ էր եւ մեր ընտանիքում ստեղծված էր միջավայր, այնպիսի միջավայր, որտեղ ամեն ինչ դրդում էր դեպի գիտությունը եւ առաջին հերթին դեպի ֆիզիկան։ Այդ առումով ես խիստ կապված եմ եղել հորս հետ եւ մորս հետ, որոնք այդպիսի միջավայր են ստեղծել ընտանիքում։ Ես ասեմ, որ նրանք օրինակ ամբողջ ժամանակը քննարկում էին տարբեր ֆիզիկական երևույթներ, դրանց հայտնագործման պատմությունը, երեկոները կազմակերպում էին նման քննարկումներ, եւ հայրս, որը շատ համեստ անձնավորություն էր եւ նրան բազմաթիվ առաջարկներ էին անում ժամանակին տարբեր պաշտոններ զբաղեցնելու Երևանից, նա միշտ դրանցից հրաժարվում էր, ասելով, որ կարևոր է ճիշտ հիմքերը դնել եւ հասկանալ, եւ ի սկզբանե նա զարգացրեց մեր երեխաների մեջ զարգացրեց ֆիզիկայի եւ ճշգրիտ գիտությունների նկատմամբ սերը։ Դեռևս երբ մենք 7-րդ դասարանում ենք, յուրաքանչյուրը ստանում էր, ասենք, Պետերբուրգ, եւ ցուցադրում մի ամբողջ ամիս ցուցադրում
այդ նվաճումները, նաև տեխնիկայի մասնավորապես հարցնում էր, ինչպես կարելի էր այս Իսահակյան տաճարի սյուները դնել, կամ Ֆուկուի ճոճանակի աշխատանքը ինչպես կարելի է նկարագրել, ինչպես կարելի է կառուցել կամրջի այդ թռիչքը, նմանատիպ ուրեմն հարցերով մշտապես պահպանվել է այդ հետաքրքրությունը, և ես շատ շնորհակալ եմ այդ ուղին ընտրելու համար։ Բացի այդ, կար երկրորդ հանգամանքը, դա խորհրդային ժամանակաշրջանն էր, և խորհրդային պետությունը լայն քարոշչություն էր տանում գիտության ոլորտը գրավիչ դարձնելու համար, մասնավորապես բոլոր հանրապետությունների բոլոր կինոստուդիաները ունեն ստացել էին պատվեր, և նրանք բոլորը նկարահանել են գիտության վերաբերող գեղարվեստական բարձրակարգ ֆիլմեր, օրինակ Հայ ֆիլմը նկարահանեց Բարև ես եմ ֆիլմը Արմեն Ջիգարխանյանի կատարմամբ, որն ինչ որտեղ նվիրված է Երևանի ֆիզիկայի ինստիտուտի հիմնադիր Արտեմ Ալեխանյանին, բայց այդ գեղարվեստական կերպարը նաև անզուգական խաղընկերուհու Մարգարիտա Տերեխովայի կատարմամբ դա մնաց որպես, դա մեխվում էր պատանեկության ուղեղում, հոգիներում, և նրանց տանում էր դեպի գիտություն։ Այնպես որ ես կարծում եմ, որ միշտ կարևոր է և ընտանիքում հասարակության մեջ քարոշությունը, և նույնը նաև պետական հասարակական մակարդակով։ Իսկ մանկավարժների միջոցով, արդյոք հնարավոր է մանկավարժների միջոցով նույնպես սերմանել ֆիզիկայի աշխարհը։ Մանկավարժները, իմ ծնողները մանկավարժներ էին, հայրս ֆիզիկա մաթեմատիկայի մասնագետ, մայրս քիմիայի կենսաբանության, ես հենց դա էլ ուզում եմ ասել, և ընդհանրապես ես վերջին շրջանում միշտ ուզում եմ ուշադրություն դարձնել հայրենասիրության հասկացության վրա, որովհետև տեսեք, ես ասում եմ, որ հայրենասիրությունը կարող է ունենալ շատ տարբեր դրսևորումներ։ Հայրենասիրությունն է անշուշտ ուրեմն երկիրը չախտոտելը և աղբճթափելը անհամապատասխան վայրերում, հայրենասիրությունը ծարտ ընկելը, հայրենասիրությունը շինարարություն անել, հայրենասիրությունը տարբեր ժամանակներում տարբեր դրսևորումներ կարող է ունենալ, հայրենասիրությունը գտնվել ռազմաճակատում պատերազմի ժամանակ, այսօր հայրենասիրությունը կրթել և դաստիարակել բնագետների նոր սերունդ, որոնք կկարողանան վերականգնել մեր երկրի արդյունաբերական հզորությունը իր գիտական գիտատար տնտեսության հզորությունը։ Այդ առումով ես կոչ եմ անում մեր երիտասարդությանը որպես հայրենասիրության դրսևորում ընտրել բնագիտական մասնագիտությունները, որովհետև դա այն է, ինչի կարիքը մենք առավել ունենք այսօր։ Մենք կարիք ունենք մեր տնտեսության արդիականացման, իսկ այդ արդիականացումը կարող է լինել միայն գիտության հիման վրա, և այդ արդիականության համար անհրաժեշտ են մասնագետներ, այդ մասնագետները պետք է կրթվեն նախ համալսարաններում, մասնավորապես մեր համալսարանում, և ապա դպրոցում աճեցվի այդ նոր սերունդը։ Այնպես որ ես ուսուցչի ֆիզիկայի, մաթեմատիկայի, կենսաբանության, քիմիայի, բնագիտության ուսուցիչներին կարող եմ այսօր համատել առաքյալների հետ, որոնց ուսերին պետք է ընկնի նոր սերնդի դաստիարակությունը, այնպիսի մի սերնդի ձևավորումը, որը կկարողանա վերականգնել երկրի հզորությունը։ Ես վերջին շրջանում անում եմ կոչ երեք ուղությամբ, ես ուզում եմ կրկնել այդ կոչը։ Առաջինը, ես ունեմ կոչ մեր կառավարությանը, որը ըստիս պետք է գիտակցի այս ոլորտի զարգացման կարևորությունը, և այդ պատճառով ես առաջարկում եմ գնալ այն նույն ճանապարհով, որով գնացել են բոլոր կառավարությունները, երբ կամեցել են զարգացնել գիտությունը։ Անհրաժեշտ է սահմանել բնագիտության ոլորտում բարձր կրթաթոշակներ, որոնք կխրախուսեն ֆիզիկա, մաթեմատիկական գիտությունների ոլորտում ուսանելը։ Երկրորդ կոչը դա մեր հանրությանն է ուղված, մեր հանրությունը պետք է
գիտակցի բնագիտության կարևորությունը։ Այդ պետք են ես որպես հրամայական եմ, այլ որպես ցանկալի, բացալի։ Ցանկալի է, որ հանրությունը գիտակցի բնագիտության կարևորությունը ապագա տեխնոլոգիական զարգացումներում, պետք է գիտակցել, որ ազգերի մրցակցությունը վաղուց դուրս է եկել ինտելեկտուալ ոլորտ եւ ինտելեկտուալ մտավոր զարգացումը հանդիսանում է ազգի զարգացման անհրաժեշտություն, եթե մենք ուզում ենք պահպանել եւ դավացնել մեր դիրքերը աշխարհում։ Եվ այդ պատճառով հանրության բոլոր շերտերը, լինեն գործարարները, լինեն ուղակի պարս մասնագիտությունների դեր մարդիկ, նրանք խրախուս են հնարավոր ձևով, նույն գործարարները կարող են սահմանել կրթաթոշակներ, տարատեսակ մրցանակներ եւ այլն եւ այլն, այդ ուղղությունների զարգացման համար կարող են մեր լրատվամիջոցները կարող են պրոպագանդել հնարավորինս շատ, ես օրինակ կոչեմ անում մեր լրատվամիջոցներին պահել գիտական սյունակ, և թերթերը կամ կայքերը, հեռուստատեսությունը մշտապես լուսաբանեն գիտության նվաճումները։ Սա երկրորդ, և երրորդ կոչը կոնկրետ երիտասարդությանը։ Գիտեք, մեր դարավոր իղձերի կատարումն էր մեր պետականության վերականգնումը, ընդ որում ես նկատի ունեմ 1991 թվականին, այլ 1918 թվականին, դա դարավոր մեր պայքարի և իղձերի իրականացման արդյունք էր։ Այդ պայքարը և այդ իղձերը կրողները երիտասարդներ էին, որոնք այդ գաղափարը իրենց հոգում տանում էին և պայքարում էին, գիտակցելով դրա կարևորությունը ազգակերտման գործում։ Հայրենասիրության բարձրագույն դրսևորում է հանդիսանում զգալ ժամանակի շունչը, պահանջը և ըստ այդմ գործելը, գաղափարական գործելը։ Մեր այն նվիրյալները, որոնք 19-րդ դարի երկրորդ կեսին ուրեմն պայքարում էին պետականության վերականգնման համար, նրանք այդպիսի գաղափարախոսությամբ էին գործում։ Վերադառնալով մեր օրերը, ես ուզում եմ ասել, որ մեր օրերում մեր խնդիրը հանդիսանում է մեր ժողովրդի և երկրի արժանապատիվ դիրքի վերականգնումը աշխարհում։ Մենք շատ դիրքեր ենք կորցրել և այդ դիրքերը պետք է վերականգնել, և այդ վերականգնման համար գիտակցաբար, գիտակցված ընտրությունը մասնագիտության որոշիչ դեր կարող է խաղալ։ Այդ պատճառով ես իմ խոսքը ուղղում եմ մեր երիտասարդությանը և ասում, որ այսօր հայրենասիրության բարձրագույն դրսևորումներից մեկը բնագիտության ոլորտի բարձրակարգ մասնագետ դառնալն է, որովհետև այդպես դու կարող ես աջակցել, այդպես դու կարող ես զարգացնել երկիրը։ Եթե Հայաստանում ծնվեն Նոբելյան մրցանակակիրներ, եթե նրանք գործեն այստեղ, ապա հասկանալի է, որ երկիրը կապրի թռիչք։ Հետևաբար ես կոչ եմ անում երիտասարդներին, որոնք իրենց երազների ձևավորման, երազանքների ձևավորման փուլում են, այդ երազանքի առանցքում դնել բնագիտությունը և ֆիզիկան մասնավորապես։ Շնորհակալություն, պարոն Իշխանյան, կարծում եմ մեր այն հեռուստատիտողով մասնագիտությունը ընտրում, էլ ավելի մոտիվացված ընտրելու հենց ֆիզիկոսի մասնագիտությունը։ Շնորհակալություն զրույցի համար։ Ընդրեմ, շնորհակալություն հրավերի համար։ Այժմ զրուցելու ենք Մանկավարժական համալսարանի ֆիզիկայի բաժնի մագիստրատուրա երկրորդ կուրսի ուսանող Աստղիկ Ղազարյանի հետ։ Ողջույն, Աստղիկ։ Ողջույն։ Աստղիկ, մեր այսօրվա թեման ֆիզիկան է, ներկայացրու թե ինչ է ֆիզիկան։ Ֆիզիկան այն ամենն է, ինչ որ շրջապատում է մեզ։ Ֆիզիկան ընդհանրապես գիտություն է բնության մասին, և այն հետաքրքրական է այն դեպքում, երբ որ արդեն մենք սկսում ենք աշխատել այդ բնագավառում, և հետաքրքրության հետ մեկտեղ այն դառնում է ավելի պարզ։ Քանի որ շատ եմ լսել հարցեր, որ ասում են ֆիզիկան շատ բարդ է, ինչպես ես կարողանում սովորել, բայց ինչ որ հետաքրքիրը, կարծում եմ, դառնում է ավելի հեշտ։ Իսկ որոնք են ֆիզիկայի հետաքրքիր կողմերը, կարող ես ներկայացնել։ Ֆիզիկայի հետաքրքիր կողմերը այն է, ինչ որ մեզ շրջապատում է, օրինակ, մենք գիտենք, որ դա այդպես է, բայց չգիտենք, որ դրա բացատրությունը կարող է լինել ֆիզիկայի բնագավառից։ Այ օրինակ առօրյայում ֆիզիկան ինչքանով է պետք, եւ կարող ենք օրինակներով հիմա ինձ եւ հեռուստատիտողի համար բացատրել, թե որ ինչքանով է կապված ֆիզիկան մեր առօրյա կյանքի հետ։
Օրինակ, ցերեկվա եւ գիշերվա հերթափոխությունը կախված է երկրագնդի պտույտից իր առանցքի շուրջ եւ արեգակի շուրջ պտույտը կատարում։ Օրինակ, անձրևը, ձյունը, կարկուտը, որոնք տեղում են, դրանք ամբողջը բացատրվում է ջրի շրջապտույտով, երբ տաք եղանակ է լինում, ջուրը գոլորշանում է եւ վերևի սառը շերտերի հետ բախումից դառնում են անձրևի կաթիլներ, եւ եթե ավելի սառն է, դառնում են կարկտի հատիկներ։ Իսկ օրինակ տարական ֆիզիկայի իմացությունը ինչով կարող է օգնել մարդուն առօրյայում։ Բռնակների տեղադրումը, որ տեղադրում են օրինակ դռների ծայրամասում, այլ ոչ թե մեջտեղում կամ այն մասում, որտեղից որ բացվում են այն, դա արվում է նրա համար, որպեսզի ավելի հեշտ կարողանանք դուռը բացել, ավելի քիչ ուժ գործադրել, քանի որ բռնակից մինչև իր շարժման կետը հեռավորությունը դա մեր ուժի բազուկն է, եւ ուժի բազուկ անգամ ուժը տալիս է ուժի մոմենտը, եւ ինչքան մեծ է բազուկը, այնքան ավելի քիչ ուժ կարող են գործադրել դուրը բացելու համար։ Աստղիկ, խոսենք նաեւ համալսարանի դասերից եւ ինչպես են անցնում պրակտիկաները։ Դպրոցներում չեն անցկացվել առաջի կուրսի պրակտիկաները, անցկացվել են ֆիզիկայի հետազոտական ինստիտուտներում, տարբեր լաբորատորիաներում, օրինակ Երևանի ֆիզիկայի ինստիտուտում, Աշտարակի Ալիխանյանների անվան ֆիզիկայի ինստիտուտում, հետագայում արդեն մենք երկրորդ կուրսից սկսած պասիվ պրակտիկաների ենք գրում դասերի պլաններ, բայց հետո արդեն դարձավ ակտիվ պրակտիկան եւ սկսեցինք մենք դասավանդել տարբեր դպրոցներում։ Աստղիկ, խոսեցինք նաեւ մանկավարժությունից, ինչպես պետք է ֆիզիկան դասավանդվի դպրոցներում։ Օրինակ, ցանկացած դասաժամ անցկացնելուց պիտի բերել երեխաների համար հետաքրքրական օրինակներ։ Հիմա օրինակ մենք կատարում ենք ինտերակտիվ դասեր, դպրոցներում լավ կլինի, որ տեղադրված լինեն այդպիսի հարմարություններ, որպեսզի կարողանան երեխաների համար ավելի տեսանելի ցուցադրել այն ամենը, ինչը որ մենք բացատրում ենք, քանի որ այդպես չոր որպես տեսական մաս երեխաներից շատերին չի հետաքրքրում, բայց կարելի է նաև այնպիսի փորձեր անել, որոնք որ կարող ենք այդ պահին ձերքի տակ եղած փորձարարական լաբորատոր սարքերով կարողանալ կատարել եւ ցուցադրել։ Աստղիկ, քեզ ինչով հետաքրքրեց ֆիզիկան եւ ինչու ընտրեցիր այն որպես մասնագիտություն։ Ինձ հետաքրքրել են բոլոր առարկաները, ես դպրոցում բոլորն էլ սովորել եմ, սակայն ֆիզիկան առավել հետաքրքիր դարձավ, երբ առաջին տարում իմ ուսուցչուհին սկսեց բացատրել այն, ինչ անցնում ենք, տեսանելի ձևով, այսինքն ամեն ինչը, ինչ որ մեր շրջապատում էր, կապում էր ֆիզիկայի հետ եւ բացատրում այդ ամենի նշանակությունը։ Ամփոփենք զրույցը Աստղիկ հետեւյալ հարցով. Ինչը պետք լավ ֆիզիկոս դառնալու համար։ Ցանկություն։ Միայն։ Ցանկություն, նպատակասլացություն եւ բարձությունների առջև պետք չէ կանգ առնել։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Ֆիզիկայի հայտնագործությունները ոչ միայն զարգացնում են բնության մասին ունեցած մեր գիտելիքները, այլ նաև հարստացնում են հարագից գիտությունների մասին մեր պատկերացումները։ Յուրաքանչյուրս ունենք հաջողության մեր բանաձևը, սակայն յուրաքանչյուր բանաձևի հիմքում նաև ֆիզիկայի իմացությունն է։ Մենք կարող եք հետևել դասարան AM-ում, YouTube-ում եւ մեր Facebook-յան պաշտոնական էջում։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ։